Դատախազի որոշմամբ 73-ամյա Գուարիանոքյանի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Գլխավոր դատախազության լրատվականի տարածած հաղորդագրությունը ծանոթացում է, նկատի ունենալով, որ մեղադրյալ Գուարիանոքյանը մեղադրվում է առանձնապես ծանր հանցագործություն կատարելու մեջ և կարող է թաքնվել քրեական վարույթն իրականացնող մարմնից, բայց եթե հաշվի առնելով մեղադրյալի տարիքը, որոշում է կայացվել մեղադրյալի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառել ստորագրություն չհեռանալու մասին։ Հաղորդագրությունը հիշեցնում է նաև, որ մայիսի 5-ին գլխավոր դատախազ ընդդիմել ազգային ժողովի մի խումբ պատգամավորներ, միջնորդելով Գուարիանոքյանին ազատել արգելանքից, ելնելով ձերբակալվածի տարիքից և առողջական վատ վիճակից։ Ինչպես հաղորդել ենք, նախկին պատգամավորը մեղադրվում է պատգամավոր Կարո Կարապետյանի սպանության նախապատրաստության մեջ, որն իր կամքից անկախ հանգամանքից չի իրականացվել։